Գորգարվեստի հանրահռչակման ասպարեզում մենք ուշացած քայլեր ենք ձեռնարկել, բավական ուշացած, ասում է Հովհաննես Շահրամբեյանի անվան ժողովրդական ստեղծագործական կենտրոնի տնօրեն Հովիկ Հովեյանը։ Սահմանակից պետությունը եւ նրա բնօրինակը արդեն յուրացրել են մեր գորգերը, եւ աշխարհի ցուցասրահներում բուն հայկական գորգը ներկայացվում է որպես անատոլական, ադրբեջանական, թուրքական, քուրդիստանական, թուրքմենական գորգ։ Սակայն մեր պետությունը արդեն սկսել է քայլեր ձեռնարկել եւ 2013 թվականից մեր գորգի հանրահարչակումը գերակայողություն է հայտարարվել։ Գիտաժողովների հիմնական նպատակը Հովեյանի խոսքով տանուլ տվածը հետ բերելն է, աշխարհին մեր իրական պատմությունը ներկայացնելը։ Երկու հանրապետական գիտաժողով ենք իրականացրել եւ մեկ միջազգային։ Սա երկրորդ հանրապետական գիտաժողովն է եւ հույս ունեմ, որ մեր երիտասարդները, մեր երիտասարդ ազգագրագետները, արվեստաբանները չեն հետաքրքրվի միայն ժամանակակից մոդեռնիստական արվեստով, չեն հետաքրքրվի միայն Դալի, Պիկասոյի ստեղծագործությամբ, այն ինչ մեզ ժառանգվել է ավանդաբար, պիտի ընթերցվի, հայ գորգը դեռ ընթերցված չէ։ Գոնե մեկ անգամ պետք է պաշտպանենք մեր ժառանգությունը, ասում է երիտասարդ արվեստաբան Ալբերտինա Ղոչոյանը։ Ժվանշի նորաձևության տունը ներկայացրեց հավաքածու, տղամարդու հավաքածու, որտեղ առկային նաև կանացի հագուստի մոդելներ, որտեղ պատկերված էին գորգարվեստի նմուշներ։ Նորաձևության ցուցադրության ավարտին նորաձևության տունը նշեց, որ դրանք պարսկական գորգարվեստի նմուշներ էին, Persian carpet։ Ամենտեղ նշվեց դրա մասին, մեր հայ գորգարվեստի մասնագետների հետ խորհրդակցելուց հետո կգրեմ նամակ։ Ալբերտինա Ղոչոյանը հուսով է, որ իր նամակը տեղ կհասնի և արդարությունը կհաղթի։